Հայաստանը միջանցքի վերաբերյալ որևէ հարց չի քննարկել, հայտարարել է Արմեն Գրիգորյանը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորումը չունի այլ ընտրանք, դեսպան Պապիկյանը ԵԱՀԿ շվեդական նախագահության կազմակերպած համաժողովին։ Հայաստանի հետ մեր պատմական կապերը քաչայտնի են, ասել է Հունաստանի արտգործնախարարը։ Թուրքիայի ռազմական օդանավերը խախտել են Հունաստանի օթային տարածքը։ Թուրքիայում կան ազգայնականները, որոնք առաջ են տանում մեծ Թուրանի գաղափարը, ասել է Պեսկովը։ Ռուսաստանը դուրս է եկել բաց երկնքի մասին պայմանագրից։ Ռուսաստանը Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ին առաջարկել է անվտանգության երաշխիքների պայմանագրեր ստորագրել։ Սակայն ասել է, Միացյալ Նահանգները չի պատրաստվում խորհրդակցել Եվրոպայում անվտանգության հարցի շուրջ առանց եվրոպացի գործընկերների։ ԵԱՏՄ նախարարը և Կուբայի նախագահը քննարկել են համագործակցության հարցեր։ Բռնցքամարտի մրցաշարում հայաստանի կանանց հավաքականը հաղթել է Ուկրաինայի ընտրանուն։ Եվ օրվա կորոնաթվերը հաստատվել է 156 նոր դեպք, առողջացել է 511, մահացել 8 մարդ։